Ուկրաինայի պաշտպանության նախարար Ալեքսի Ռեզնիկովը հերքել է ուկրաինական զորքերի դանդաղ առաջխաղացման մասին լուրերը եւ շեշտել, հակահարձակման գլխավոր իրադարձությունները դեռ առջևում են։ Երբ դա տեղի ունենա, դուք ամեն ինչ կտեսնեք, բոլորը դա կտեսնեն, ասել է Ռեզնիկովը, հաստատելով, որ Ուկրաինայի հիմնական պահեստային ուժերը, այդ թվում վերջերս Արևմուտքում վերապատրաստված եւ ՆԱՏՕ-ի ժամանակակից տանկերով ու զրահամեքենաներով զինված բրիգադների մեծ մասը չեն մտել մարտի մեջ։ Ուկրաինայի պաշտպանության նախարարի խոսքով ուկրաինական ուժերը որոշ առաջընթաց են գրանցել, որի մասին գլխավոր շտաբը չի հայտնել։ Վաշինգտոնը Կիևին կտրամադրի ռազմական օգնության հերթական փաթեթը։ Հաստատում է մեր 41-րդ տրամադրումն Ուկրաինային, որը կներառի $500 միլիոն արժողությամբ ամերիկյան սպառազինություն եւ տեխնիկա, հայտարարել է պետքարտուղար Անթոնի Բլինքենը։ Նրա խոսքով փաթեթը կոժանդակի Ուկրաինայի շարունակական հակահարձակողական գործողություններին եւ համապատասխանում է մարտի դաշտում Ուկրաինայի կարիքներին։ Կոժանդակության այս փաթեթը ներառելու է Bradley եւ Striker մեքենաներ, լրացուցիչ զինամթերք հոբ համակարգերի համար, հրետանի եւ համազարգային հրթիռային համակարգեր, հակատանկային զենք եւ այլ զինատեսակներ մարտադաշտում Ուկրաինայի ուժերի դիմակայության համար։ Ռուսաստանը ցանկացած պահի կարող է վերջ դնել պատերազմին, դուրս բերելով իր ուժերը Ուկրաինայից եւ դադարեցնելով իր հարձակումներն Ուկրաինայի քաղաքների եւ ժողովրդի դեմ։ Քանի դեռ Ռուսաստանը դա չի արել, Միացյալ Նահանգները եւ մեր դաշնակիցներն ու գործընկերները կաջակցեն Ուկրաինային այնքան ժամանակ, որքան կպահանջվի, եզրափակել է Բլինքենը։ Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարար Բեն Վոլեսը հրաժարվել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնի իր հավակնությունից եւ հետագայում եւս մտադիր չէ առաջադրվել այդ պաշտոնի համար։ Այդ մասին հայտնել է Reuters գործակալությունը։ Նախարարը հայտարարել է, որ չի ակնկալում մոտ ապագայում փոխարինել Ստոլտենբերգին, քանի որ Միացյալ Նահանգները պնդում է, որ նա առայժմ մնա իր պաշտոնում Ուկրաինայում շարունակվող հակամարտության պատճառով։ Ստոլտենբերգի պաշտոնավարման ժամկետը լրանում է սեպտեմբերի 30-ին։ Որոշ աղբյուրների համաձայն դաշինքի գործող գլխավոր քարտուղարի պաշտոնավարման ժամկետը կերկարացվի մինչև 2024 թվականի հունիս։ Times-ը նշում է, որ հուլիսի 11-ին Վիլնյուսում նախատեսված ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին ընդառաջ դաշինքի անդամ երկրները չեն կարողացել համաձայնության գալ նոր գլխավոր քարտուղարի թեկնածուի շուրջ։ Այդ կապակցությամբ էլ հենց սպասվում է Ստոլտենբերգի պաշտոնավարման երկարաձգումը։ Վոլեսից բացի դաշինքի գլխավոր քարտուղարի պաշտոնի հավանական թեկնածուներ են Դանիայի վարչապետ Մեդե Ֆրեդերիկսենը, Նիդերլանդների վարչապետ Մարկ Ռյուտեն, Կանադայի փոխվարչապետ Քրիստիա Ֆրիլանդը։ Այդ պաշտոնի հավանական թեկնածու է համարվում նաեւ Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենը, սակայն նա հայտարարել է, որ այդ պաշտոնին չի ձգտելու։ Սերբիայի նախագահ Ալեքսանդրովիչը հայտարարել է, որ Բելգրադը հրաժարվել է Թուրքիայից գնել Bayraktar TB 2 հարվածային անօդաչու թռչող սարքերը, քանի որ Անկարան դրանցով զինում է Կոսովոյի զինված խմբավորումներին։ Մենք հրաժարվել ենք գնել բայրակտարներ, քանի որ նրանք տվել են Պրիշտինային, մենք նրանց հետ չենք կարող համագործակցել այս ձևով։ Վերջերս մենք ստացանք չինական CH-92 անօդաչու թռչող սարքեր, մենք կգնենք ավելին։ 5 ամսից մենք կստանանք 1000 կամիկաձե անօդաչու թռչող սարք։ Դրանք մենք պատվիրել ենք մերձավոր Արևելքում, ասել է Վուչիչը։ Դավիթ Մուրադյան, լուրեր։